Բարի, հիմա ես ձեզ ասեմ, ուրեմն իմ հարստությունը, ինչ որ դուք ներկայացնում եք, շինցու հարստության մասին է խոսքը, որ դուք լավ գիտեք, ձեր տերերը, ուրեմն անհամեմատելի խոսքերի մասին է խոսքը, անհամեմատելի, չեմ էլ ուզում քննարկել դրա վերաբերյալ, որովհետև բոլորը լավ գիտեն, հետո գյումրեցին այնպեսի բնավորություն ունի ժողովուրդը, երբ որ տեսնի, որ ապօրենի հարստացած մեկը կա, իր սենյակում նստած, ինքը այդքան ձայն չի կարող հավաքել, դուք թողել եք մի քննարկեք, հա, դրա վերաբերյալ, դա բոլորը լավ գիտեն, հանգիստ եղեք։ Այդ որ հա գրում եք, չգիտեմ ինչեր եք գրում, դուք որ մշտական գրում եք, թե հիմա էլ բանը ունեցվածքն է վաճառում, էս է անում, էն է անում, հասկանալի, այդ դուք եք սարկողը, ձեր պատվիրատու տերերը, որ հիմա ձեզ պատվիրում են, որ այդպիսի հարցեր տակ, լավ իմացեք, դե հիմա էս երկրում քանի հոգի կա հարուստ, որ ինչի ով է մնացել, մի քանիսին լավ գիտեք ու մնացած անունները մի տվեք, ուրեմն մենք ուշադիր լսեք, ես խորհրդային միության ժամանակահատվածում, մինչև այս վերջերս ես ունեցել եմ մեծ գործարաններ, աշխատել եմ Կուլբան ասկեղենից սկսած, հասկանալի է, առաջի կոոպերատիվը բացվել է Լենինականում իմ կողմից, որ գնացեք նայեք, կտեսնեք, որ այդպես աշխատել եմ եւ դրսով եւ ներսով ամբողջ քաղաքը գիտեմ, փոքրուց մենք աշխատող մարդիկ ենք եղել իմ եղբայրների հետ միասին, այդ դուք որ այդպես սարկում եք, հայտարարություն է թողել եք, միլիարդներ են գնել եք ինչեր երևից, այդ էլ դիդավորյալ եք անում, ոնց որ 2007 թվականին ուրեմն խպեցին, հետո բերեցի, կապեցի, քանցագործի բան, այս կոմենկոմ սարկեցիք, որ քաղաքական պատվերը դուրս կա միջից, այդպես էլ շարունակական սպիտակը սև եք սարկում, սևն էլ սպիտակ եք սարկում, այդ դուք եք անում ձեր պատվիրատունները, մինչև լրատվական դաշտը չմակրվի, երկիրը չի կարգավորվի։ Այո, միջադեպի չբացահայտվեց, հիմա իշխանափոխություն է տեղի ունեցել, ի՞նչ եք կարծում, կբացահայտվի ձեր այդ… Գաբրենք կտեսնենք։ Գաբրենք կտեսնենք, 4 հոգի աշխարհի, Եվրոպայի, օլիմպիական չեմպիոններ, քաղաքապետը եւ քաղաքտեղակալը գալիս է Երևանի, ճանապարհին սպանում են, անցնում է 11 տարի, մինչեւ այսօր քարկոծել են, Հիմա դու մտածում ես, որ ինչ, ինձ բերում համեմատում են դիտավորյալ, ովքեր որ հայրենասեր են, այ բարձրաձայն եմ ասում, ովքեր որ հայրենասեր են, ովքեր որ ժողովրդի կողքին կարող են կանգնել, ինչ պայմաններում է լինի, այդպիսի մարդը պիտի տեղ չունենա։ Քաղաքացիներ ունեք, ովքեր են, հիմա կարող եք բարձրաձայնել նոր քաղաքական իրավիճակը։ Խփելու հետ կապած։ Միայն քաղաքականություն, ուրիշ ոչինչ բան։ Ես ոչ մեկի, ես անունը չեմ կարող ասել, դա պետք է ճշտեն, իրավապահ մարմինները պետք է ճշտեն, եթե ուզենային կճշտեն։ Եթե այսքան ժամանակ ունենալ եք նախ ոչակցել։ Միանշանակ մարմինների հետ այնպեսի հարց եք տալիս, որ այդ գողական ես գնում տղա ջան։ Ցուցմունք կտակ որն է, ի՞նչ խոսք է։ Պատասխանեց ես։ Բայց ցուցմունք կտակ վառը, ինքը ես գիտեմ էլի ինչ է հարց տալիս։ Ուրեմն, սպասեք, խոսենք հələ մի։ Հələ մի ոպես սպասեք, հա։ Հələ մի հատ լսեք։ Ինչ եք ասում, հələ կոնկրետ մեկը դասեք հասկանամ։ Ասեք ինչ։ Պարոն Մուկասյան, ես վերջերս երբ հանրությունը մերթում էր Սերժ Սարգսյանին, դուք Գյումրու Վարդանանց հրապարակում կանգնեցիք եւ այսպես ասում եք ջիգարով գորացեք Քայլարամերջին, Սերժին մի քանի տարի առաջ նույն հրապարակում ասում եք Քայլարեք, ցայն տվեք Սերժ Սարգսյանին։ Դե հիմա ասեմ դրա վերաբերյալ, բայց պետք է ցույց տաք։ Ամոթ է, որ ցույց չտա։ Ուրեմն ես ընդհանրապես կուսակցական չեմ եղել եւ հիմա էլ կուսակցական չեմ։ Ես այդ խոսքերը 1000 անգամ ասել եմ բոլորիդ աչքի առջև։ Հանրապետական կուսակցության համագումարներին ես հանրապետական կուսակց ընդհանրապես նշանը չեմ կպցրել, խաչ եմ կպցրել, երբ որ ինձ ասում եք, ես դու վերին հարդի ծորենն եք, պարոն Ղուկասյան, ես ասում եի, խաչը թող պահաբան լինի բոլորիս, եւ հանրապետական կուսակցությանը, եւ մեզ, եւ բոլորիս։ Եվ ես ստիպած 2007 թվականին, երբ որ խփվեցի դրանից, հենց այդ տարին ես պետք է քաղաքական ինչ որ մի հենարան ունենայի, որովհետեւ իմ այդ ժամանակ այդպես էր, կուսակցությունները խեղդում էին քաղաքապետերին, չէին թողնում աշխատել, հասկացար, ես ստիպված մտել եմ կուսակցություն, չուզենալով, իրենք են նախ առաջարկել, դրանից հետո անցել ընտանը մի քանի ամիս ինձ խփել են։ Ես 2007 թվականից մինչև 2012 թվականը հանրապետական կուսակցության ոչ մի խորհրդի, ես մարզի ղեկավարն էի, խորհրդի նիստերի մի անգամ չեմ մասնակցել։ Հիմա դուք հերոստատեսությամբ ինձ գծել եք ուժեղ կարգառուն հանրապետական, հա։ Ես 2007 թվականից մինչև 2012 թվականին չեմ գնացել ոչ մի խորհրդակցությունների, ոչ մի բանի, միակ մարդն եմ ես երկրի։ Այս դուք ո՞ւմ մասին եք խոսում, դուք մոռացել եք այն սատանեկին, որի ճակատներին էլ ջաներին է տեղ չի մնացել, տարբեր կուսակցություններ փոխելով ինձ ես ասում, հա։ Ուրեմն ես մակուր եմ
Պարզեմ, շիտակեմ, եւ եթե մեկի հետ էլ ընկերություն եմ անում, չեմ դավաճանում, լավ իմացեք, իմ բնավորությունն այդպեսին ամոտ է։ Դուք էլ հերիք է պատվիր կատարեք, հա։ Բոլորին չեմ ասում, դրանց որոնք բան եմ ասում։ Այո։ Հանգիստ ասեք, հանգիստ խոսեք, մեկը դասեք, մյուսին լսեք։ Ես վախենալու մի բան ունեմ, որ ահեղ Դադաստանին, Դադաստանի առաջ կգնեմ։ Եղավ։ Ես մնացած ինչ որ իմ հետ եղել է, ամենաշատը մենք ենք պատժվել։ Ես ոչ մեկի հովանավորության տակ չեմ եղել, որ մի հատ հանցագործություն կատարեմ, դրա մեկին էլ ինչ-որ արջի ծառայություն մատուցեմ, գնամ, բան անեմ, դրա համար իմ առազները պարտգեն։ Այդպիսի բան չկա։ Դուք եք սարկել, դուք ձեր պատվիրատուները, որոնք մշտական պատվեր կատարելով սևը սպիտակ են սարկել, սպիտակը սև են սարկել, գալիս է հասնում է այն ժամանակը, որ ասում է ապերախտ աշխարհ, որ հզոր ոսկին դարձնում է գողին ազնիվ բարեպաշտ, տգետին հանճար, տգեղին չեքնախ, վախկոտին կդրիչ, իսկ պորնիկին կույս, Ավետիք Իսահակյան, ստեսցուն հաջողություն։